Հունիսի 25-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Մայրաթոր Սուրբեջ Միածին այցելած Հունգարիայի մի խումբ ուխտավորների, որոնց թվում էին Հունգարիայի փոխվարչապետ Ժոլտ Շեմյենը և Հունգարիայի Պիտեր Պազմանի անվան կաթոլիկ համալսարանի ներկայացուցիչներ։ Հանդիպմանը ներկայ էին Դամասկոսի հայոց թեմի առաջնորդ Արմաշ եպիսկոպոս Նալբանդյանը, Երևանի Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանի ռեկտոր Ռուբեն Միրզախանյանը և Հայաստան-Հունգարիա բարեկամության և մշակութային կապերի ընկերության նախագահ Անահիտ Սիմոնյանը։ Զրույցի ընթացքում անդրադարձ կատարվեց երկու կրթական հաստատության միջև հաստատված սերտ գործակցությանը, հայոց եկեղեցու միջեկեղեցական հարաբերություններին, ինչպես նաև Հունգարիայի հայ համայնքի կյանքին։ Ամենայն հայոց կաթողիկոսն առանձին հանդիպում ունեցավ նաև Հունգարիայի փոխվարչապետ Ժոլտ Շեմյանի հետ։ Ես կաթոլիկ քրիստոնյա եմ, դեռ վաղ մանկությունից ինձ հետաքրքրել են քրիստոնեական բոլոր սրբավայրերը։ Եղել եմ Կոստանդնուպոլսում, Եգիպտոսում, Սուրբ Մարկոսի գերեզմանին։ Երուսաղեմում եմ եղել, հատուկ հայկական տարածք եմ այցելել, ինձ համար հոգևոր մեծ խորհուրդ ուներ այդ վայրում գտնվելը, և իմ մեծ երազանքն էր գոնե մեկ անգամ Էջմիածնում լինել։ Ես գիտեմ, որ ինչպես մեզ համար կարևորագույն սրբավայր է Վատիկանը, այնպես էլ հայերի համար Էջմիածինը։ Հիմա այստեղ եմ ոչ որպես պետական քաղաքական գործիչ, այլ որպես քրիստոնյա մարդ։ Սուսաննա Պետրոսյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։